Ռնցքամարտիկները ռինգում ուժերն են չափում հաղթողին որոշելու համար, սակայն վերջնական հաղթանակը ոչ միայն դիպուկ հարվածից է կախված, ոչ էլ բռնցքի ուժից։ Շախ բոքսինգի աշխարհի առաջնությունն է մեկնարկել Հայաստանում։ Մեկ տարի առաջ հայտ ենք ներկացել աշխարհի առաջնությանը շախ բոքսի ուժը եւ ինտելեկտը։ Այս գաղափարն է շախ բոքսի սկզբունքը եւ մեկ տարի առաջվա ներկացված հայտը մեր ընդունվեց 24 երկրից 300 մասնակից է Հայաստանում ուժերը չափելու չեմպիոնական տիտղոսի համար։ 12 քաշային կարգերից Հայաստանը միայն 4 կարգում է մարզիկներ ներկայացրել։ Քանի որ մենք լավ բռնցքամարտիկներ ունենք եւ դուք գիտեք, որ դպրոցներում շախմատը ինչպես է զարգանում եւ մեր տղաները լավ շախմատ են խաղում։ Ըստ մարզաձևի կանոնների մարզիկները պարտավոր են սկզբում շախմատ խաղալ, որոշել հաղթողին ինտելեկտուալ տիրույթում, այնուհետև ուժեղին պարզել ռինգում։ Շախ բոքսինգի գաղափարը ներկայացնում է համաշխարհային ֆեդերացիայի փոխնախագահ Պյոտր Ժուկովը։ Первое, что их объединяет, это номер один спорт своей категории. Бокс – это номер один единоборство, никто не будет спорить. Это самое крутое единоборство. Шахматы – это номер один интеллектуальный спорт. Шахбоксинги кыркэрэ Хаястанум тэжэн линэлу харачика 4 орэрин. Арсен Думанян, Вахрам Степанян, Берабер.